Մարդիկ մնում մեկ էլ ասում են, էլ տասանորդ չեմ տալու։ Գիտես, բոլոր նրանց, ովքեր որ ասում են, էլ տասանորդ չեմ տալու, ես խորհուրդ կտամ, ուշադիր կարդան Եբրայեցի 7-րդ գլուխը, ամբողջ գլուխը։ Ուշադիր կարդան, մի անգամ կարդան, եթե չի հասկանում, մի անգամ էլ կարդա, եթե երկրորդ անգամ էլ չհասկացավ, մի հատ շատ լավ խորհուրդ ունեմ, կարա զանգես ինձ, ես ասեմ ինչ անի, ու գիտես ինչ եմ ասելու անես, ասելու մի անգամ էլ կարդաս, այնքան մինչև հասկանաս ինչ է գրած այնտեղ, Եբրայեցիս 7-րդ գլուխը, էլ 10-րդ չեմ տալու, հոգնել եմ, էլ 10-րդ չեմ ուզում տամ, էդի հինուխտում էր, էդի օրենք էր, գիտես, առաջի ահազանգը, որ մարդը եկեղեցուց գնալու է, դա ինչն է, երբ որ ասում է, էլ 10-րդ չեմ տալու, կապ չունի ինչից է նեղացե ինքը, կապ չունի ինչ խնդիր ունի ինքը, ինչ որ մեկ կարող է կողքինը իրան վիրավորել է, պրոստը կողքին է, ոչ էլ վիրավորել է, կողք անցնելու ծուղակի շարքով ոտքն է տրոր է, էլ 10-րդ չեմ տալու, սա առաջի ահազանգն է, հետո գիտես ինչ անում, հետո մանում է գալիս եկեղեցի գտնի, որտեղ որ ասում են, արեք մեր մոտ, մենք 10-րդ չենք հավաքում, մենք զոհաբերություն չենք հավաքում, մեր մոտ շնորհքի ժամանակաշրջանը, գիտես աստուն 10-րդ չտալը շնորհք չի, անշնորհքություն է, էդի անշնորհքություն է, տեղ շնորհք չկա, արեք մեր մոտ ամեն ինչ շնորհքի տակ է, պետք չի զոհաբերություն չենք հավաքում, 10-րդ չենք ուզում, ինչ ուզում ես արա, մենք շնորհքի տակ ենք, մանեն գալու ու գտնում են այդպիսի եկեղեցիներ, որտեղ որ առաջի հայացքից ասում են արի, մենակ մեր մոտ արի, մենք 10-րդ չենք հավաքում, հավատա ինձ, Աստվածաշունչը ասում է, 10-րդը սուրբ է, մենք ունիկալ ենք, մեր մոտ հատուկ ներկայությունն է Աստծո, եկեք, մեր մոտ 10-րդ չկա, մեր մոտ զոհաբերություն չկա, եկեք մեր մոտ, գիտես, չկա աշխարում ունիկալ եկեղեցի, խորհուրդ կտամ բոլորին, փախի են եկեղեցուց, որտեղ ասում են մենք ունիկալ ենք, փախի այդ եկեղեցուց, եթե մի եկեղեցի կանգնում ասում է ես ունիկալ եմ, դա աշխարհի ամենաշեղված աղանդն է, գիտես ինչի, որովհետև եկեղեցին չի կարա ունիկալ լինի, եկեղեցին Աստծո մարմնի մեջ մի մասնիկ է, մի մասն է, ոչ մի եկեղեցի ինքը իրանով չի կարա ունիկալ լինի, իմ ձեռքը չի կարա, չի ասի ես ունիկալ եմ, նա իմ մյուս ձեռքից ասի գիտես ես ունիկալ եմ, չէ, մարմնի ոչ մի մասնիկ ունիկալ չէ սիրելիս, ունիկալ գիտես ով է, մարմնի մեջ, ունիկալ մենակ Արունն է, որ կյանք է տալի մարմնին, այ ունիկալ Արունն է, ուրիշ ունիկալ բան չկա, եկեղեցիները բոլորը իրար հետ Աստծո մարմին են, ոչ մի առանձին ունիկալ եկեղեցի չկա, չկա տենց եկեղեցի, որ ասես ինքը յուրահատուկ է, իրանք բոլորը մի պայմանով կյանք ունեն, երբ որ իրանց մեջով Արուն է ֆռում, երբ որ Սուրբ Հոգին շարժվում է իրանց մեջով, ու Սուրբ Հոգին մի տեղ ունիկալ չի, մի ուրիշ տեղ ես եմ ոնց, նույն Արունը ֆռում է այսինց, հա, Արունն է ունիկալ, կյանքը Արունի մեջ է, ոչ թե մարմնի, դրա համար Աստված երբ որ պատվիրում էր, ասում էր, մարմինը իր Արունով չուտեք, երբ որ կենթանի ես մորթում, մորթի Արունը թափի հողի մեջ, ու շարունակում ասում է, որովհետև կյանքը Արունի մեջ է, ուրիշ խոսքերով ասած, մի քիչ հարգեք իմ աշխատանքը, կյանքը մի կերեք, հա, ունիկալ մենակ կյանքն է, ունիկալ մենակ Սուրբ Հոգին է եկեղեցում, ոչ մի ունիկալ եկեղեցի չկա, չկա այդպիսի եկեղեցի, եթե ես մի օր կանգնեմ ստեղից կասեմ, մենք ուրիշ ենք, գնա այս եկեղեցուց, սիրելիս, հավատա ինձ, եթե ես կանգնեմ կասեմ, մեր մոտ հատուկ օծություն է, մեր մոտ հատուկ է, լրիվ ուրիշ տեղ սենց բան չկա, փախի ստեղից, եթե տենց բան կասեմ, հենց նույն օրը վերկաց ու փախի, մի սպասի շարունակությունը խոսամ, որովհետև ունիկալ մենակ Սուրբ Հոգին է, որը նույնն է երեք այսօր Հավետյան բոլոր եկեղեցիներում.